պոչիկը։ Այսօր պատրաստելու ենք շատ համեղ պոնչիկներ նոր տեսակ։ Գնաց մեկ ձու, 2.5 ճաշի գդալ շաքարավազ։ Երբ որ շաքարավազը անում ես, վանիլը անմիջապես։ Մի քիչ աղ, այստեղ կշիռ չկա, մոտավորապես 250 միլիգրամը կլինի այսքան։ 180 գրամ ալյուր։ Փափուկ ջրիկ խմոր պետք է ստանանք։ Մեկ թեյ գդալ փխրեցուցիչ։ Հիմա ինչպես անել, որ այս գնդիկները չլինի, ոչ թե մաղով անցկացնել, այլ թողնում ենք խմորը հանգստանա, այնուհետև նորից կխառնենք և կլինի առանց գնդիկների խմոր։ Հետո պետք է լցնենք այնքան, որ գործիքը գոնե կեսով չափ մտնի մեջը։ Պոպոկը նախապես մի թեթև բովում եմ, որովհետև չգիտեմ ինչ պայմաններում է եղել։ 20 րոպե հետո տաքացնում ենք։ Արագ, շատ արագ։ Իսկ հիմա աշխատում ենք այնպես անել, որ տակը փակվի։ Լցնում ենք նուտելլայով և ձևավորում պոպոկ։ Բարի ախորժակ։ Ամեն։